Այսօր խոսելու ենք Ռոլո Մեյի մասին։ Նա ամենահայտնի էքզիստենցիալ հոկեբաններից է։ Ի տարբերություն այլ հռչակավոր հոկեբանների, Մեյը սեփական դպրոց չի հիմնադրել, սակայն մինչ օրս էլ շարունակում է ազդեցություն ունենալ հումանիստական ուղղվածություն ունեցող հարյուրավոր հոկեբանների վրա։ Նրանց թվում է նաև Իրվին Յալոմը, ով ցիտում է Ռոլո Մեյին իր գրեթե յուրաքանչյուր գրքում։ Մեյը համարում էր, որ մարդը պատասխանատու է այն բանի համար, թե ինքն ինչպիսին է և ինչպես է դասավորում սեփական կյանքը։ Սա էր նա փորձում սովորացնել իր յուրաքանչյուր այցելուին։ Մեյը համարում էր, որ մարդը պատասխանատու է այն բանի համար, թե ինքն ինչպիսին է և ինչպես է դասավորվում սեփական կյանքը։ Սա էր նա փորձում սովորեցնել իր այցելուներին երկար տարիների ընթացքում։ Հենց Մեյի կյանքն էլ այս գաղափարի վառ օրինակ է և ապացույց։ Ինչպես է Մեյը սկսել։ Ծնվել է 1909 թվականին։ Նրա ծնողների կրթությունը լավագույններից չէր, ու երեխաներին չէին ստիպում սովորել կամ ձգտել շատ բան իմանալ։ Ավելին, երբ Ռոլոյի քրոջը տրվեց ψυχոս ախտորոշումը, հայրը հիվանդության ծագումը վերագրեց չափից շատ ուսումնական պարապմունքներին։ Հայրը երիտասարդ քրիստոնյաների ասոցիացիայի անդամ էր, շատ էր ճանապարհորդում, ուստի երեխաների հետ շփումն ու նրանց վրա ունեցած ազդեցությունը քիչ էին։ Մայրը նույնպես քիչ էր զբաղվում երեխաներով և բավականին սպոնտան կյանք էր վարում։ Ծնողները հաճախ էին վիճում։ Փոքրիկ Ռոլոն մեկուսանում էր ու հանգստանում այս վեճերից գետի ափին խաղալով։ Հետագայում նա պատմում է, որ գետի ափի այս խաղերն իրեն ավելի են տվել, քան դպրոցի դասերը։ Դեռ երիտասարդ տարիներին Մեյը տարվում է արվեստով և գրականությամբ։ Այս հետաքրքրությունը պահպանվում է մինչև կյանքի վերջ։ Համալսարանում Մեյը մասնագիտանում է լեզուների ոլորտում։ Խռովարար բնույթը բերում է նրան ուսանողական ռադիկալ ամսագրի խմբագրություն, որը շուտով նա սկսում է ղեկավարել։ Սրա պատճառով Մեյին համալսանից դուրս են թողնում։ Նա տեղափոխվում է այլ քոլեջ, որտեղ 21 տարեկանում ստանում է հումանիտար գիտությունների բակալավրի աստիճան։ Հաջորդ 3 տարիների ընթացքում Մեյը ճանապարհորդում է Եվրոպայով, անգլերեն դասավանդելով տարբեր համալսարաններում։ Այս ընթացքում դասախոս Մեյը ոչ միայն դասավանդում է, այլև ինքն է սովորում։ Ուսումնասիրում է անտիկ պատմությունը, ազգային մշակույթը, փորձում է իրեն գեղանկարչության մեջ։ Նա այցելում է Թուրքիա, Ավստրիա, Լեհաստան և այլ երկրներ, սակայն արդեն 1 տարի անց այսպիսի լեցուն կյանքից հետո Մեյն իրեն հանկարծ դատարկված է զգում։ Իր այս վիճակը Մեյը սահմանում է որպես նյարդային պորտկում։ Մենակության զգացողությունից ազատվելու համար նա ամբողջությամբ տրվում է դասախոսական աշխատանքին, սակայն սա ոչ միայն չի օգնում, այլև բերում է ուժերի վերջնական սպառման։ Մեյն այսպես է մեկնաբանում այս վիճակը. Քոլեջում ես բավական հոգեբանական գիտելիքներ էի ստացել, հասկանալու համար, որ այս ախտանիշները վկայում են այն մասին, որ իմ ամբողջ ապրելակերպի մեջ ինչ-որ սխալ բան կա։ Ինձ պետք էր գտնել կյանքում նոր նպատակներ և խնդիրներ և վերանայել իմ գոյության խիստ բարոյախոսական սկզբունքները։ Այս պահից սկսած Մեյը սկսում է ականջ դնել իր ներքին ձայնին, որն իր համար անսովոր բաներից էր խոսում՝ հոգի, գեղեցկություն։ Հայացքների վերանայմանը նպաստում է մեկ այլ կարևոր իրադարձություն։ Մեյը մասնակցում է Ալֆրեդ Ադլերի ամառային սեմինարին։ Նա հիանում ու տարվում է Ադլերի գաղափարներով, որոնք հետագայում մեծ ազդեցություն են ունենում իր հայացքների վրա։ Վերադառնալով Միացյալ Նահանգներ, Մեյը ընդունվում է Աստվածաբանական միության սեմինարիա իր համար պարզաբանելու աշխարհի և մարդու բնույթին վերաբերող հարցերը։ 29 տարեկանում Մեյը ձեռնադրվում է և 2 տարի ծառայում որպես քահանա։ Այս ուղին սակայն ևս փակուղային էր Մեյի համար։ Նա սկսում է իրեն հուզող հարցերի պատասխանները փնտրել գիտության մեջ։ Ուսումնասիրում է հոգեվերլուծությունը, միաժամանակ աշխատելով որպես հոգեբան խորհրդատու։ Այս տարիներին նա ծանոթանում է Հարիս Տեք Սալիվանի և Էրիխ Ֆրոմի հետ, ովքեր ևս հետք են թողնում Մեյի աշխարհայացքի վրա։ 37 տարեկանում Մեյը անհատական պրակտիկա է սկսում։ Գուցե Մեյը այդպես էլ մնար շարքային հերթական հոգեբան, եթե նրա հետևի չունենար մի ճակատագրական իրադարձություն։ Այնպիսի մի իրադարձություն, որը ըստ Սարտրի կարող է փոխել մարդու ամբողջ կյանքը։
մեյ անսպասելիորեն հիվանդանում է տուբերկուլոզով և ստիպված է լինում մոտ 2 տարի առողջատանն անցկացնել, հազիվ մազապուրծ լինելով մահից։ Ծանր հիվանդությանը դիմակայելու ջանքեր, մահվան վախը, ռենգենյան հետազոտությունները այս ամենը աստիճանաբար կոպում են մեյի կամքը։ Նա սկսում է դիտել հիվանդությունը որպես իր ներկա կեցության մի մաս։ Նա հասկանում է, որ հուսալեկված դիրքորոշումը վատարացնում է հիվանդության ընթացքը։ Սկսում է պայքարել։ Սեփական փորձի հիման վրա մեյը հանգում է այն գաղափարին, որ սեփական ճակատագրի կառուցման մեջ անձը պարտավոր է ակտիվ մասնակցություն ունենալ։ Այս ընթացքում նա սկսում է ուսումնասիրել մահվան վախին և տագնապին վերաբերող մի շարք փիլիսոփաների և հոգեբանների աշխատանքներ։ Վերադառնալով առողջատնից գրում է տագնապի նշանակությունը վերնագրով իր դոկտորական դեսերտացիան։ Սրան հաջորդում են մի շարք գրքեր, որոնք Ռոլո Մեյին համաշխարհային հռչակ են բերում։ Մեյի մասին այսօր այսքանը։ Ձեզ հետ է Լիլիթը, մինչ հանդիպում։